Me da rabota, skasumeng ayest esaranit, tezasumeng bari lois, bari orsnial kiraki, boloris, sireli neres, harazat neres, bari kam neres. Esor ore kiraki, meng der, primatatikan stanneng, bayts, ճամփորդական տրամադրություն ունենք խաշենք ուտելու ու ճանապարհ ընկնենք այս պահին իրանց այսպես ասած վերանդա կոչված հատվածում եմ մի երկու գործ կար փորձեցի օգտակարելնեմ ու ստեղծել բացումը Այստեղի հաճելի սիրուն տեսարան երկնքին նայեք ինձ սիրուն է ինձ լավ է հաճելի գծեր են երկնային խաղեր են հա սենց ասենք խաղիկներ են որ օրինակ ինձ դուր ա գալիս այն կողմում անպամացամ Դե Երևանին բնորոշ է առավոտը սենց, հետո արդեն օրը կբացվի։ Այ են ներքևի ավտոտնակներից մեկն էլ, Սամսոնինն է, ինքը ձեռքի շնորհքով սիրուն աշխատում է, վարպետ է, այսպես ասած, մարդիկ գալիս են իրանց մեքենաները բերում սարքելու։ Հիմա գործս արի վերջացրեցի, ծաղիկներին ջրեցի, մտածում եմ այսօր օնլայն պարապմունք կանենք, այն էլ չստացվեց, հարմար չէր մեր ուսուցչուհուն, առաջի օրն արել ենք, երեք արել ենք, ուրբաթ-շաբաթ այսինքն արել ենք, այսօր էլ չստացվեց, ուրեմն իրոք իսկական կիրակի ենք վայելելու, իմ թանկ բալայի հետ, մեր բարեկամների հետ ու ճանապարհ ընկնենք դեպի Ստեփանավան, իմ սիրուն Ստեփանավան։ Այստեղ այսինչ ծաղի կա շատ չորացած ուզում էի գնամ, նկատեցի, որ բայ մի ոպե, բայ ես մեկը ու ջրեցի, Սա երևի պոկեմ, ոնց եք ասում, ընդեղել են հետաքրքրվում, բարապունք չես անը, մի խոսքով այս ալոեյա, եղեք շատ էրն են սիրեմ պահում, ասում են շատ օգտակարա, չգիտեմ, կակտուսներ ամեն մարդ տարբեր, նպատակների համար են պահում են սնահավատ մարդիկ իրանց տանը միշտ ունենում են կակտուս որ ասեն չարաճկին չարփուշ հա տենց բաներ են ասում ես մենակ իմ աստուն եմ հավատում ուրիշ ոչ մի բանի դրանք լրիվ սնոտիապաշտ իմ համար անիմաստ անհիմն մտքեր են Իհարկե նորից եմ նշում իմ համար։ Հիմա այս կողմից վերջացրինք, գնամ դեպի հյուրասենյակ ու խոհանոց, տեսնեմ ինչ կա չկա։ Մի հատ արդեն սրճել ենք, երևի թե մի հատ էլ իրար հետ կսրճենք։ Ստեղ տեսնում եք գրադարան, ժողովուրդ։ Այն որ այդ անկյունը ես կասեի ամեն գիրք իր պատմությունն ունի ներքև երկու դարակն է Ռոբերտին իր տետրերը մի խոսքով ինչ կունենա դասախոսը ներ իր ապրանքներն են այսպես ասած այսօր գալու են հրիմատատիկի թորները, ծորները, ալեքսն իրանց հետ էլ կխաղամ,
ու ճանապարհ կընկնենք դեպի մեր սիրուն Ստեփանավան։ Այս հրցնեմ ու գնացինք։ Այն հիմա դեմ կործուզ ասեմ, բարի լույս, դուք ու գործնորը ոնց ալարվում է սալա, մտածելով թե ես իրան էլ եմ նկան, բայց չկա էլի տենց բան, ես ուզում եմ ես խոհանոցից փախնեմ, սխտորի հոտանք է տանք մեկ, որ կան չէ շատ մարդիկ, սխտորի հոտից անգամ, քունները տանում է, հավատացեք որ իմ մոտ էլ է տենց, բայց տարիներ իր վեր, մեր տանը միշտ խաշայվ է, ես մոտիկ անգամ չեմ գնացել։ Այս վերջերին սկսել եմ ես էլ ուտել։ Ու այս օրել էլի, երևի թե ես էլ ուտել, Ալեքս մնդեղ երկմ է, ալադևով չխանգարեմ, ես թողոցի մնա, դվան, ոպա, եկեք գնանք։ Իմ սիրած վայր, ուղ ջան, ոնց եմ սիրում, ես ես պատշգամբը, ես տեսարանը, աստված իմ, ես յուղերի չիլնելու մի այնպիսի հրաշք, որ ինչ շատ ուրախացնի, հա, ուսա մրնելու է։ Այսօր է շորս եմ հակեմ, հրիմատապիկն ասմա ինչ կտնի, դուք ու մազերը միշտ կապիմ, ասմ եմ դեղ որ ասմ ես կկապեմ, բայց սպիտակներն ավելի շատ է երևը, հացուր չխմենք, առավոտ մեր ոնց հետ խմել եմ, բայց ձեր հետ չեմ խմել, համխոսանք, համսրճենք, գիտեմ իմ հետ սրճողները շատ է, այս պենը, այս կամաղ չեն, կոտել ասնում տեն ասեն ինչա, ուրեմն, էխ եկերեք շատ հաճելի ու շատ հավեսին ժամանակ անցկացրինք, դուրս եկանք, մանել եկանք, Իրանստանը հյուր կա ուղակի դե մարդի եթե չի ուզում ներկայանան ու ինչ չեմ էլ ասում ովա, որովհետև հարգում եմ մարդու կարծիքը, բայց շատ լավ մարդա, շատ դրական դիցքեր տվող, ընկերական, ճշտատարիքով մեծ է ինձանից շատ, մամայիցս էլ ամեծ, բայց այնքան հավեսով ու սենց լավ մարդա, որ իր հետ դուրս են եկել, ոտով գնացել Մեգամոլ Սիթին, Առևտուրի, որը ստեղի համար, որը տանելու, ու այնքան զրուցով ընկանք, ասում եմ մոռացած Կիտրոն նայեմ, որովհետև էլ նմա, որ Կիտրոնի ու Կիվի համար բավականին զեղճալն եմ, ու սիթիներեմ դե հիմնականում Կիտրոնը կիլոգրամով են վաճառում, մրսացության ու թեի համար էլ ընտիր բանա չէ Կիտրոնը, բայց թե ինչ, այսօր արդեն էլ չի ստացվի, որ գնամ, էլի եմ գալու, հրավերը արդեն ստացել ենք, մի քանի վաղթ հետո ավելի կոնկրետ կասեմ, ինչ հրավերը, ինչի մասին է խոսալու, էլ ովքեր էլ ուրախանան աստված իրանց միշտ ուրախ ու լավոր էր տա, ովքեր էլ ավելի շատ ուրախանան ու կոգևորվեն, աստված բոլորիս էլ շատ սիրի ու օրհնի, ու միշտ լավ օրերի ու պահերի մեջ պահի մեզ, շատ հաճելի ու լավ հրավերի մասին եմ խոսելում, են աստիճանի, որ մտքովս չի էլ անցնում, որ բա Ալեքսիս դուպրոցը, ես միշտ ասել եմ, որ չենք փայլում, ունենք
online ուսուցչուհի, իր շնորհիվ քիչ մի քիչ առաջ եմ գնում, չեմ դժգոհում, չեմ մանրամասնում, բայց այս մի հրավերը շատ հետաքրքիր է, խոսքով էս այն ազգուսի գրելու ասի, ամ, քո այդ հանելուկներով խոսալ, թե ես էլ այդ է Վինա ջան, ինչ ասեմ. Ուրեմն մեռի մատատիկի ծնունդի չէինք շատ հարցնում, ես ասել եմ երևի ուշադիր չէինք եղել, այո, ճիշտ եք հիշում, ինքը իր ծննդյան օրը ամսի 4-ին էր, բայց քանի որ այդ օղյուրերը աշխատող են, շաբաթ կիրակիներ էլի հարմար, ու երեք ծնունդ ենք նշել, այսօր խաշ ենք ուտելու, ճանապարհը մեզ տանելու ադեպի Ստեփանավան, քանի որ Ստեփանավանից էլի հյուր կայս տանը. Այդքան մի բան. Այսօր էլ իրացողներն են գալու, մի անգամ նկարել եմ, երկու ծոր ունի, ստեղ Հայաստանը, դրսում էլ ունի ծորներ մի մատատիկը, բայց Հայաստանինը այս երկուսն են, նրեղ է կենցան լավ են պուջուրը մի հատ, չգիտեմ ինչի, ես ասում եմ, միշտ էլ պուջուրին ես չէ, շատ սիրում, բայց ես այն դեպքը չի, այդ պուջուրը մի ուրիշ տեսախ սենց հենց ուտվող երեխայա, իմ համար ամեն երեխա էլ ես սիրում եմ, պետք է որ հասկացած ու նկատած լինեք, բայց պուջուրը այն որ նոր ուզում է բլբլա, այն որ նոր սենց չար ու լավ բաներ անեմ, այդ պայերի համար խելագար։ Ու ոնց հասկացել եմ, Ալեքսը Սելա Երշային շատ սիրեմ։ Այդքան մի բան, սիրելիներ ջան, երեք հաճելի ու հավեսով ժամանակ անցկացրինք, պահի տակ ինձ կորցրել էին, ասենք լավ ես էլի քեզ տուն, որ անտարբեր չես էլի, նենց չես գալիս էլի, որ զահլները տանես, չէ, ես տանը միշտ մեզ սպասում են։ Երեք երբ որ ես ստացա այդ հրավերը, օրերա էլի պետք, այնպես չէ որ գալու եմ գնամ, մնալու համար էլ նախընտրում եմ իմ ամուսնու բարեկամների տունը, ճիշտ է ասած աղբուրս Դավիթի հետ ենք երեք զրուցում, ասում է դու այնքան քեզ ճանաչող լավ մարդիկ ունես, որ ով էլ իմանա, որ խնդիր չես ունենա, այնքան էի պիտի ծաղել, հավեսներս եկավ այդ մտքից նենց ասենք ուրիշ ձևի հավեսով ասավ էլի Դավիթով, ու երբ որ այդ հրավերը ստացա իհարկե Զանգի միջոցով, ասի կլնի ես ձեզ մի քիչ ավելի ուշ զանգեմ, ու երբ որ իմ տատիկին ասում եմ, չգիտեմ երբ, ես մոտակա օրեր եմ, բայց ես շաբաթ կլնի թե դրան հաջորդ օրը, ասում եմ կլնի, որ կարելի է գանք ձեր տանը մնամ ես ու Ալեքսը, վայ այ աղջիկ, ամոթ չես անում, դու չգիտես, որ դու ես տան աղջիկն ես, ցերիս մեջ ինչ-որ փուշ ամտել, ասում եմ դու չգիտես, որ դու ես տան աղջիկն ես, միշտ սպասված ես, երբ ուզում ես գնա, երբ ուզում ես արի, կատակով էլ ասում է հենց իմացի քո երկրորդ հորոստում, այդ ձևի լավ հարաբերությունների մեջ են մենք, պոդքասթի դեր աստված շնորհակալ եմ քեզանին, ու զանգեցի ասեցի հա, դա մի խոսքով մնացածն էլ հետո կասեմ, հիմա այսօր սովորականի նման գալիս ես, ես տեսակով եմ տեսակի մարդ եմ, որ չեմ կարա միտեղ ձեռքերս ծալով նստեմ, որովհետև իմ մասը, ինչ ինձ հասանելի կամ երկու բանով փորձում եմ օգնեմ, իրանք խաշնախորոք են եփել, հեսաստե դրածամ, կացանել են տեղամ, ինչեք որ Ռոբերտ մեկել էր Ստեփանավան, խաշալով, չև նվացել են մաքրել, իհարկե մաքրած էր առել, բայց թե անտիրուհին, միշտ էլ տնտղում ա, նայում ա, լավ ու վատ անում չէ, ես կուզենայի, որ հիմատատիկիս այդ խաշոտելու ուղով կերիպից կավում չէ կավում ուշքի։
Ես կսեռնայի, որ հիմա տատիկիս խաշեփելու ընթացքը նկարահանեմ, որովհետև ինքը շատ ծերծի շնորհքով է այս կողմենքում։ Կինն էլ պատկերացնում է կետնայից մասնա, ես չուսեցա քեզ նեղություն տամ, դու կաս դրա մեջ էլ թաթախվես, ասինք մենք մեր գործը քիչ-քիչ կանենք, տեսնենք նա ինչ խաշա, տելուենք ու երեկոյան կողմերը մեր ճանապարհ ընկնենք, մի քիչ երեխեք հետ կշփվենք, կտրուցենք, Ալեքսիս երկներ, պարապում երկներ, որովհետև վաղը երևի թե երկի կգնանք, դեռ կզանգենք երկրների հետ, կպայմանավորվեմ ու կգնանք։ Այդքան մի բան, Երևանն էլ իրիկ ու առավոտ լավ սառնա, բայց կյանքը Երևանում իսկապես ուրիշ է, մանավանդ որ Ալեքսիս անընդհատ Երևանա պետք, Երանի Աստված այնքան հնարավորություն տար, այսինքն մի փոքր տեղ ունենայինք մեր սեփական մտներ, որ սենց շատ կացուկամի մեջ չլինեին, ամեն դեպքում ինչքան ուզում ա քեզ սիրում են, հարգում են, բայց թե չափն անցնելներ չէ, էլի ճիշտ լինեմ, այն որ հյուր գնալուց էլ հա պետք ա համով գնաս, դեն շուտ չգնաս, բայց թե մեր մոտ մի տեսակ չի լինում, իմ համար ես տարին ենք անշուտ անցավ, ենք անշուտ պրծավ, այսօր նայում ենք արդեն նոյեմբերի 10-ն, մի տարին էլ անցավ մեր կյանքից, իրար լավ վատ հետքերով, չգիտեմ ժողովուրդ, այդքան մի բան, պատկերս մի քիչ խառն են, անայդ տատիկս գրար ունեմ, գրեն աղջիկ ջան ինչ ես մի տեսակ, որովհետև ծանրութը թևանելու պահեր ունեմ, ուրախանում եմ, որ այո մարդիկ այնքան լավ են հասկացել ու հասցրել ինձ ճանաչեն, որ նկատում են ծանրութը թևի պահեր կա, սենց տարուբերելու պահեր կա, բայց թե ձախորդ օրերը ծնվան նման կգանուկ անցնել։ Այդքան մի բան, սիրելիներս, ստեղ իրանց պատժգամբը, երեկ փորձեցինք չավաքենք, ստեղ սետ կետ ունեն, ասի հետ էլ տանենք, դե իրանք մեծ են, ես մի քիչ ավելի ջահել, որ իրանք այդքան չդիման ջան, բա այդ տակ մարդ ես էլի ուզում ես օգնես, ձեռքցես, էներ հիմա տատվասնա չէ, դեռ ապույս ունենք չորացնելու, սոխում ենք չորացնելու, ու որ խորը մտացում ենք, Երևան են մարդիկ ապրում, բայց նրիվ տնական ու բնական։ Այ հետ որ ուրիշ ու ողջունելի է։ Այդքան հիմա ուզում եմ, որ թիկունքը սառավ, հազս էլ չի անցնում, տուն գնանք, տեսնենք ինչ ենք անում ու խաշի սեղանի ենք նախապատրաստվելու ժողովուրդ, հետո տեսնեմ որտեղ ենք հանդիպելու գնաց։ Սենց պատրաստվում ենք, երեխեք նեկել են, խաշը տաքացնում ենք, խնդրեմ այդ կաթնովին սիրում։ Հա բայց միսիք կերեք նոր։ Իսկ ուղղակ որ նստեն կարուսել։ Գնում ես կարուսել, Յաշա։ Ես է գամ քու հետ։ Կարաց է գաց։ Ես է գամ քու հետ։ Ալեքսին տանում եք։ Նովիլ երեխեք։ Հա, տանում եք, անպայման։ Յաշա, այ Յաշա։ Մի ալեք։ Տարտուրի մատատիկի։ Տարտուրի մատատիկի։ Ուտեմ քիշերը։ Այո, իրո։
Անջատի, դե անջատի։ Բռնվոցի եք խաղան։ Հա, բայց չանեմ։ Հա։ Չէ, տղից դուս եկեք, այդ ռիմատատի սենյակնա։ Դու ես քեզ կատում եմ տրակտորը։ Սիրուն տղենա։ Я шахаше сутым. Хаше сутым. Ինչ? Ես ո՞նց եք խոսել մեր փոփոխները։ Կուրթան։ Ահա։ Մենք էլ ծիծ փոփոխներ ալու։ Ես էլ փոփոխ։ Մեգոր դեմ է փոփոխա։ Փոփոխիցա։ Կլասիկա։ Այաշա։ Յաշա։ Խաշե սուտում, հա։ Հա յաշա։ Դատենե դատար կմեջ։ Յաշա։ Համովա։ Կմեք երեխեքի թորները կենացը։ Բոլորիս կենացը։ Բարիկների կենացը։ Երեխեքի թորները կենացը։ Քո կենացը մրու։ Քիտիկդ վեդ։ Երեմի քիտիկդ քիտիկդ։ Քիտիկդ վելա։ Տակ է։ Տակ է։ Թորների թորների կենացը։ Յաշա։ Դե մի հատ էլ չկարա, Յաշա։ Դադի էլ չկարա։ Արի, արի չկան են, դադի։ Դադի էլ։ Յաշա։ Անգարում եք, ասա թող գազ ու տեր։ Յաշա, արի չկան են, դադի։ Ալեքսի։ Ալեքսի չկարա։ Ալեքսի հետ էլ, Ալեքսի հետ էլ։ Յաշա, չի ասում ոյ։ Չէ, չնա չնա, պրոստ։ Ոյ չի ասում։ Ահա, օքեյ։ Բա ռիմատա։ Ադրբեջանցի գրողների բան են։ Որինչ։ Գիտքը տպել վրին։ Գիտքը տպել են գրքի բացը։ Հայկական դրոշը բարձրանա։ Ու դրոշը всё հետ չնա, ոչ դրոշը։ Բացատրություն են չունեն։ Բացատրություն չունեն։ Հա։ Ինչ են արել։ Ինչ մի բան են արել։ Տենստի Յաշա։ Տենստի ո՞ր փչես։ Հետո էլ Ալեքսը։ Մենք ենք բանը։ Մամա ցու բաց սարը։ Ուրքը։
Անջատեցի։ Չէ, սպասի, սպասի։ Մուլտիկ, սպասի, մուլտիկ։ Հայ մուլտիկ, սպասի, հեսա կարող ասեն։ Նայ պատպատատի 88 նայ գասա 88 Դելա երկեք տատի ավարտ Ալեքսանդրի Ալեքս Մի փոքր դուվայլայ Իրան ծնունդի մոմա չունեմ Քերը Համելի աշանվա փչի Ես եմ փչի Սենց քանի անգամ մոմ ենք վարը մու անջատը։ Հա Յաշա։ Չեք, երեխեք, դուր փչի։ Չեք, փչի, գհեն են։ Ապրիկ։ Ուրա։ Ապրիկ, ուրա։ Մամա, կտրի։ Ես ադանակը տատիկը բերի կտրի։ Լավ է, ձելի է։ Ադանակը տատի։ Ես ուտել։ Այսա։ Ես ուտել։ Մի ուտեմ ես քեզ։ Ուտես, կաղցր, ուտես։ Ale gnang lewanka. Mega molen bai chali Alex. Սորել մուրազի թասը։ Ոնց եմ սիվում ես ես։ Կոնի տասի հողոտան։ Ես թվին տրոլեյբուսի վարորդ ես ուզում դառնաս։ Հա, ուզում եք դու շոպ կապ Ստեփանավան։ Ահա, այդքան գիտ չկա։ Ահա, որը կկարգի, ես եղեք ես կտարեմ, բան։ Իրաց։ Հա։
ոնց եք գնում ու ոնց։ Անջատի էդ։ Ահա, սիրալիներս, տուն ենք եկել։ Ու դեմ հասկանում այս ինբոքսին ինչ ասում։ Թե ճնշում նա շատ ցածր, թե ինչ։ Հաճ չէ ուզում, որ միացած լինի։ Դու ձեր տվիր ես կնոպկին։ Չէ։ Կուզարի գործն է, նի ոչ է որ հա։ Ասի չէ, ես մեղավոր չեմ, դու ես ձեր տվեր։ Այ Ալեքս։ Ասի դու ես ձեր տվեր, ես մեղավոր չեմ, մեղավորը դու ես։ Որ ձեր չտայք, ես ձեր, ես մեղավոր չեմ։ Ալեքսանդար տվի, կարաս։ Կարամ, հիմա թույլու չուպաչուպ սուտան։ Ինչո՞ւ մի բան այդ գծով է ինչա որ ինչա գծով Եղել է ճնշում նացած էր Սկնապեն ու պասկա Հանկոս է կա Ոնց հասկանում է Շապա բարձրացի ճնշումը։ Մի բան եղել է։ Դից է գիտեի։ Չլանջատվում է։ Բերեք տոկից անջատեմ, դե նոգի չկասի։ Մի խնդիրը քիչա, հմի էլ մյուսին ենք անցնում։ Ամենը ավոր է էտա, մամային էլ ասել էի միացրու, ասմա ես բաքսի հետ գլուխ չունեմ։ Երևի սարել է, էլի։ Կարող է քամուս հասարել։ Երևի։ Ես մեղավոր չեմ։ Հա, հասկացա։ Դատնա մեղավոր։ Ալեքս, հասկացա։ Հասկացա, մամա ջան։ Բացրավա հասանք տուն։ Հա։ Ես էլ չուպաչուպ։ Ալեքսանդար ջան։ Դակ։ Ես գիտե ալևա այն սիստեմը միացնեմ։ Լագնա հեռախոսս բերել, իզանգ են մի հատ։ Այֆոնը դրել, կարող է դրել ես ֆունկիդ մեջ։ Մամ։ Ընդեղ ա դրեց, նաբեր, նստարանին ա դրեց։ Են որ դու դրել էի։ Հա, բեր։ Ճնշումը անգել ա, ես էդ լավ տեսնում եմ, ուղակի ստեղ պետք ա բացեմ, բայց Վախենում եմ, որ մի բան սխալանեմ, խնդիրը ջրի հետ ա, այդ էին լավ հասկանում եմ։ Դացին զանգի։ Կարաս խելոք մնաս։ Կուր ես ինձ սորնես, մամա կայց դու։ Սպասի խելոք մնաք ասը։ Եմ, ճնշում նա։ Նա խոհանոցի լույսը կարող ա, վախենց։ Ճիշտ էլ հասկացել էի, ուղղակի ոնց են ասում, վախեցա,
ընդրաստնա ինձ ու գլուխ որոշումներ կայացնեմ, որովհետև վակսին են սիստեմնա, որ մի քիչ նուրբ սիստեմը ու թանկարժեք, աստված չանի մի բան սխալ անես, կտաս, ամեն ինչը կպչացնես, մի ճաշումը դարավ մեկ ու կերես, դարավ ինչ է ուզում ինքը բացվի, ով է, որ տուն ես գալի, խնդիրները տել հետըդ, ուվ, նրվերս խաղթվում ադար չեկաց, շատ ջղայնացա, որ էլ եկատեսա, գործ չի արվել, ոչ մի բան չի արվել, լավ չի էլի, ոնց որ վարցացավ, ահա, վարպեց, այ, պարքը չատ տերաստվա, հարկաստու չվարվեց, բայց լավ վարվեց, ας μες μετά. Μετά μου μπλαβ μέχρι να τσιμώσω και να κουψιώ. Α, τραμαλά. Τραμαλά η έτ. Α, θα τσιχαγατσίτ. Ήλιανκ τε, ես նստեցի αυτό, ես բատու չեմ թրել. Α, բատու չեք թրել. Մենա կարծմանի կստելի. Αυτό. Դե լավա. Ընդհանուր արմամ, կող ես կարծմանի. Մամա, կարաղա պուշ կարկա է պեսնի. Չէ, չէ, Ալեք ջան. Իսկ ավոտո հետո ուրիշ անդոն ես ու հաստարդ էղ եք ստեղ այս ենց սև կոճակ կար հեսա իրան բացմ ես ու որս բայց մի ուվնույն է ես վախկով եմ այս ռիսկով չեմ էլի գույքի հանդեպ շատ ու շատ իրուս գուշեմ որովհետև դեռ այսքան վաղթ պոդքասթով ոչ մի անգամ այսքան տեխնիկա ու ամեն ինչ կատանա այ հիմա աշխատեց մաքսեր ոչ մի անգամ ոչ մի բանը չի փչացել այդ բանը դիրա ասի չի ընտականա կողքերից ոնցորդ է, ուզմատականը մի խոսքով լիքը գործ ուպենք, դրան զուգահը լված կունենք, բաղադպրոցին նախապատրաստել ապետք, լողանալ, լողանալ, տենց բաներ, որ ամեն ինչ է լավ ուզնի, դա համար այս կետ։ Կցերու ես նուված մեկենա, անձիս չես անում, չան ես առանդից։ Կարաս խելոք մնաս։ Ես ուղարդ եմ ինացտելու։ Անդարը մամայի հետ ուտեկը խմեն, այս կուբոտացներ նարալեք սպանա, այս երերի սենց էլ դիրում տեղ դերեց կտանենք, մամա, այս տեղ ամդիրում, այս շատ ալում ամդիրում, ուտեկցի, ուտեկցի, մարած հակնդիր են կույզնա։ Եական գործ եմ։ Կարաս հանպել։ Կորդ չուն ես անելու։ Մաս ու գործեր ասկան։ Չէ ես ակյան ուված կյատես ովի։ Ես մի լված չուն անելու։ Ակյան բաբակ չկործ եմ գնամ։ Ոնց մեկենա եմ է ենք հանշոք էր, շնչս կտրում էր աստվածը, ոնց են մարդիկ ետ կանշոքը շատ սինում, ու լստեն այդ, ինչ հատնդի ընկույզ է մարը խոշոք,
լավ ու յուրահատուկ ուկուիսներ եմ առել ու շատ համար շատ լավ տարավ տարկնա տարսի եսը կամ փոխա պարես պան չասի ես ես Ալեքսիս նվերնա Ելիտ Թոմիս Ես ոնց էի ասել։ Բայուսակ։ Ես ոնց ես եմ։ Ես իրան։ Շատ շատ եմ սիրում։ Ալեքսն այդ ձեները ինձ հանգարում այն աղբյուրը։ Իմ արդեն 1000 տարի այդ նույն մարդուց ես առևտուր եմ անում։ Ուրա։ Ձեզ ու ես այս կամտով իրան կօգտագործեմ։ Շատ հարմար, շատ սիրուն, շատ օրիգինալ, ամենայն դեպս իմ համար։ Ճիշտ այն թե երկար կամտ էլ ունի, բայց ես այս ինձն եմ օգտագործել։ Խնդրեմ, ես տակ, ես ասպիտով կարտանում, ես են դիր բոթասների թետ, Ալեքս, բոլբերեր են տանելու, համար էլ եկ խաշպեր էր, ես մի ևնույն այնչ կան ուզմը ամաչնեի, են էլ ալանացնը, չէ կար, սիտ սակատ եմ էլ, ուս լոնայի համար բերել, ես տարտուր բահեն ասար հիմա տատիքին ես խաշապը պատերով չտա խաշա չէ հա բրնին ասմեն պատերով չտա տարը արի շուտ կգաս մեկ էր գիտեք ինչ էի գնել Իմ սիրելի չիրն եմ գնել, արքայան արնջի, նախորդ անգամ համարյա 5000 տրոմ ուվեի գնել, ես անգամ ասել չէ, կարտապան հետևորդների համար, երեկու, 600 կամիսեր ինչ էր չեմ հիշում, տակ, ստեղ ինչ էր աստրած, տեկ չէ, Ալեքսիս փոխած նասկիները, դամաշնիկները սեի տարել,
Եղեք, այս սելան ծանոթ մարկայա, չէ, Ալեքսի շամպունը հենց դրանից է, իր համար հոգնել է շատ լավ է, բայց չգիտեի, որ մեծերի կա, համարաներ իմ համար բերեք, ասմակը փորձես, պետք է որ հավանել, կփորձեմ կասեմ, թե լավն է դու, Թամարան, Թամարան Ռոբերտի ու Ալայի աղջիկն է, այս տոպրակները հետո կծոլեմ, որ չճորճրա, կոշիկներս փոխեմ, հետ չգիտեմ մամաս մի հատ խաշկուտի թե առավոտը, բայց երևի թե 6:30-ը, որ հասել ենք, 3:30-ից ճամփա ենք եկել, այս անգամ մի քիչ, չգիտեմ ինչի դժվար եկանք, երկար եկանք, բայց դե փառք Աստծո, որ տեղ ենք հասել, ասում է էլի լավ է, ահա եկավ տղեզ, լույսն անջատի տվեցիր, ապրես, շատ ապրես, դե լույսն անջատի, դեղի, ստեղ, ուրեմն, դիտ հեռախոսը ծարյատկի Ալեքսանդր, ինչու, ոնդ ինչու, պետք չի սարյատ, հա, վեր է, վեր չէ, կսարյատիկ, դու ասես իրետը մի պետ, ու այդ համբեր չտնես, հա, ճիշտ է, ասել եմ միաստ, դե դրամակ դի հետ պետ, հետ նա ստանեին կոքորանց տուն, Հինտեի շամի կտխի ես հանել, հանաս որ արշտա էպես, հեպի հեպի ուտենք, արշտա էպենք, հեպի հեպի, ուղակի հանդարդվի, ինչ եք եմ հետում հաշտ, ուղակի, ունձ են ասել չեմ կողնորը ժվում, ունձ էպեմ ինչ անեմ այսը, մաման որ կգա կերևա, են բացու հետ է տասախ պարզա, այն է լավ էր, բաղտս բերեց, ու ամեն ինչ հարդվեց աստվարճան, Մաման այս կովրել զանգում էր, այս որ է չեք կանի, այս որ է չեք կանի, ենք անասինք չէ, այս որ արդեն էլ չը զանգեց, մտացելով, որ դե կգանք, նա այս տնետ, որ արշտայքվի, ենք անդար մարել ես ոտրակները, միշտ ես բարտեպստանը,
Alo. Ուզում եմ եթե փոս գալիս էի։ Դե բալանին թողել էի, որ իրանք կաշխատեն։ Մեկ էլ ասում եմ, դու կգնաս, ես կգնամ, ուրիշ տեղ գործ ունեմ։ Այդ հանակ շիտակ, մեր լորեցիների բարբարով ասած։ Ես էլ ասում եմ, դու աչքիս լուրջ բան ես խոսում, ինչ հանակ, որ այն մյուս կեսը շիտակ չի։ Մի զանգել էի, ասում եմ, չի ստացվել, որ գանք ես, նենց սպասում ով եկա, որ վսյո, տեղից էլ պետք ավերջացրած լնենք, ու ես շինարարության թեման մեկ ընդ միշտ ավարտենք, որովհետև են ոնց են ասում, էլ տեղ չկա ու ուշ չկա շարունակելու, որովհետև ովքեր որ անում են շինարարություն ու ինչ գումարների հետ են առնչվում, այն հենց իրանք են, ինձ լավ կհասկանա։ Դրա համար էլ թողինք թենց ժողովուրդ։ Ստեղ մնում մահավակ եմ, էս շամպուրն էլ ավերև գնալու։ Այ ես վերև ներքևը մի քիչ նրվայնացնող ա, անընդհատ վերև, ներքև, վերև, ներքև, որ մի հատ է խոհանոց էի չէ ունենում։ Վերև ներքև իհարկե այդքան չէ ճգնում, բայց թե Աստվածամի սիրուն նոր էտել եմ ունենալու, ընդամենը համբերություն ապետ, աշխարհին խաղաղություն, մեզ էլ առողջություն, որ կարողանանք աշխատենք, հուկուխնի իրակցենք ու հանգիստ պտտով ապտենք, մի անգամ իտ որ վերև բարձանայի, արդեն ընտիր կլներ։ Ես էլ կթողամ, որպես ամառը էլ իտենց օգտագործելու սենյակ։ Շտատի վսեի հետ ստարել պարտադիրից պարտադիր, առանց սրա չեր էլնեմ, իկ չիչացրու։ Շատ նեղվել եմ երեխեք ջան, որ իմ համար կոշիկ չկարողացա գտնեմ, որ իմ ամենա ցավոտ թեման ա, այդ թեման, բայց թե այդ ա, ով էր գրել ու նորը մլնմա, չգիտեմ ինչի, ես ու նո ընդհանրապես մի անգամ եմ մտել, հասկացել եմ, որ այդ իմը չի, ու էլ չեմ մտել, բայց գրառումներում աչկովս ընկավ, որ գրել էիք, նա կուրտք էիք նդեղից կախի, գրել էիք, որ ու նոյում կան ու լիներ, բայց արդեն ուշ էր, ճիշտ ա, Մալացիա էլ կան, լավ էլ գիտեմ տեղը հենց, հեն կարասի կողքը, բա եմ Զարյադնի կստեղ էր է, նոր, Հայողաց ու այս հոգոյացնում է։ Չէ, ես բերել եմ։ Սունգիտ մեզ չէ։ Այվ ամիս Սարյանքը։ Նա ես էլ պախի, որ շնորքով ուտնի։ Այդքան մի բան սիրելիները։ Համի եսա մամանգա։ Ալեքս կարոտ էլ է ստատին։ Նոր էր այդ այդ հոգնեցի ես էվ ճանապարը։ Կարամաց ու ես հոգորացտում։ Չէ, հոգորացտում է, չէ թերոյացտում։ Ստանտակի վերը։ Հոգարի։ Ձանկապներ, սիրում ձանկապներ։ Ինչ է ես ոտանա, ոտանա ուշվեր։ Նոր տարի ենք անում մենք արդեն, ոտ որ ճան նոր ստեղ էր։ Բայց մավ մուտքը լավել եմ կավ,
Մի հատ էս կամ պես էս պորջ։ Բարի ծասիս չատ։ Են որ դուարար։ Մի հատ պորջի ուչսը։ Ես նոր տալու համար ես արը։ Չէ ապեք, ես կանց բան է անում է։ Մի անջատ է։ Մենք ու մենք օգտագործում ենք, չունենք ու մենք չենք օգտագործում։ Ես չեմ սիրել տակից այն, որ առնես ձեր չտաս, թե նոր տարվա համար։ Չկա նման բան։ Ստվեր չկա։ Բոլվա։ Ու է ծարս էր։ Մեկ չէ, որ մի տեսակ եմ, այդ մի տեսակությունը շատ բաների հետակախված առաջինը հոգնածության։ Մենք ինչքան կամ գնում ենք, կամ գալիս ենք, միշտ թանարան Ալեքսին ու մի քիչ չածտը քաղցը ստոպրակա տալիս կամ ուղարկում կամ տալիս ուստեղ ձեզ թխված կաբլիկներ են, միլկիներ են, այս համաման էս չուպսեր, տեն ասմ էս ինչա։ Այդ համարանատը է տվել։ Այդ համարանատը է։ Ապա։ Ակնեն էսը։ Ստոպ։ Մայեմ չուպսեր նա է։ Նա ծարյատնիկը սկտնեմ։ Ծարյատնիկը դրես։ Ուրա։ Չէ, այֆոնին է։ Չգիտեմ, ուրա։ Ու տեսնենք ինչ ենք անում։ Այն գամծ, այն սիրտ։ Ես ասում էի, որ սևսարում, որ անտարում։ Ալեքսը կորավ մենը։ Համիկ մերն են, հոտիտ մերն են։ Մեն սիրում քիթոտ պաչեմ են, թանք քիթոտ, ես եմ պաչում։ Այ գլուխը տիս սրտիս վրա, ամորի։ Գրողը չես վրա։ Չմիացնես, նկարում եմ, Ալեքս։ Դեմ եմ են անջատում է։ Իա։ Դեմ դու որ ասմես մի մատու ես իր անջատում է։ Հա, հա, այդ կար աս անջատես դեմ աստատ։ Դեմ որ է, որ։ Դեմ պրծիկ, մի դու ինձ կարոտ էլ ես մենակ էտ կան ասա։ Որինակ ինչ կան։ Ենքան Բեջ չէ, հետո ինձ փինցում ես թե իսում է իսում է մասը ինձ հետ սիրուն կհակնվես ասով կգնանք ուր աշուտա վերջ բացեցին բացում որ ենք սկսվի ազի զետ է դպրոց չբացեցին հլա կարո՞ղ եք բացել չէ ի՞նչ կամ կարող է բացել եմ խաբար չէ բացի ոչ մեկ չէ որ մեզ են ամեն կգնանք կտեսնենք լավ կտեսնենք բացել են թե չէ եթե տեսնենք բակար ես կգանք ծածկ լավ ես արի, բա դու երեխա ես խաղ ես արի, հետը ինչ ա։ Ես չէ, ես նեղանում չէ։ Ես գիտ եմ։ Սեման անայեց ին ասամ, ասամ անա այդ կացիս բուշ գրնես, եսը չգործրեցի։ Ավելի Քաղաքապետ, իսկ քաղաքապետ, իսկ պատի վրա նկարտեք դնի,
որ մենք որ քաղաքը վերաստան համարձակ։ Ինչ նկարիչներ են որ մենք կարանք։ Ասես մենք ավելի լավ նկարտենք հավի լավ է։ Արդյոք դե մարդնի, արդյոք։ Այն նկարը բախի։ Ավես։ Նրա միան ջունը կոտրվել է կմցրել է յազի։